Bottom dress, yes, are my name. Yes, karoxanum, but not my name. Yes, we could do it, but said my name is a dead Kohari Namak Neda. Բարձր կարդա։ Ա մ ա ռ ա յ ի ն ամառային ա ռ ա ջ ա դ ա ջ ա ն քդ է ժ առաջա դրանքներ Ընկեր Գոհարի վերջին նամակները առաջադրանքների մասին էր։ Ես առաջադրանքներից կատարել եմ հայերենի և մաթեմատիկայի գրավորներ և պատրաստել եմ տեսանյութ։